օրվա սենսացիան մայրաքաղաքում զինված հանցավոր խմբի ձերբակալումն է։ Ազգային անվտանգության ծառայության և ոստիկանության գիշերվանից սկսած համատեղ գործողության արդյունքում վնասազերծվել է Երևանի նախկին բնակիչ Իսպանիա տեղափոխված ապաե վերադարձած Արթուր Վարդանյանի գլխավորած 19 հոգանոց թիմը։ Խմբում կան մարզերի բնակիչներ, 4-ը աղջիկներ են, 3-ը Արցախի ազատամարտի մասնակիցներ։ Նրանց Նորք Մարաշում վարձակալած տանը դաշնամուրի մեջից հայտնաբերվել են ինքնաձիգ ատրճանակներ, նռնականետեր, պայթուցիկ, կապի միջոց, փամփուշ, զրահաբաճկոն, նաև երիտասարդների Հայոց Վահան կոչվող խմբի Facebook-ում Վարդանանց Իշխան անվանումով հայտնի կազմակերպության տարբերանշանի դրցակներ, նաև Երևանի ու Գյումրիի քարտեզներ, սխեմաներ, նշումով ինչ նստիրավապահների մեկ անգամ ևս հաստատում է ծանր հանցագործության նախապատրաստությունը։ Ոչ հարևանները, ոչ էլ վարկերը փակելու նպատակով ամիսը $500 վարձակալության տված երկհարկանի տանտիրուհին կասկածելի ոչինչ կենվորների վարկում պարզվում է չէին նկատել։ Անկողինների մահճակալների մեջից, գեստապահարաններից, ամբողջ տեղերից, որտեղից հնարավոր է թաքցնել, զենքը թաքցրել են, հետերից դուրս աբերվել։ Ես չեմ հիշում որևէ հանդիպում, որտեղ չքննարկվեր Հայաստանի կոռուպցիոն խնդիրը։ Երևանում Եվրամիության պատվիրակը խորհուրդ է տալիս Լեհաստանի օրինակով պետական համակարգում աշխատողներին պարտադրել մաքուր ձեռքերի քարոզարշավ։ Պյոտր Սվիտասլավսկին ասում է, այդ խնդիրը լուծելուն ամբողջ բնակչությունը պետք է խառնվի, այնպես ինչպես ազգը միակամ է Ղարաբաղի կամ Հայոց ցեղասպանության հարցերում։ Դոնոր կազմակերպությունների հետ Հայաստանի հակակոռուպցիոն ռազմավարության քննարկմանը լրագրողներն արդարադատության նախարարից հետաքրքրվել են։ Երբ կգա այն օրը, որ կաշառք վերցնելու համար բարձրաստիճան չինովնիկ կանգնի դատարանի առաջ։ Մեր խնդիրը ոչ թե պաշտոնյաներին գլխատելը, այլ առողջապահական, կրթական, սոցիալական ու ոստիկանական համակարգերում մաղարիչն արմատախիլ անելն է, ասել է Հովանեսյանը, պնդել։ Այդ ամենը չի ուշանա։ Քայլերը լինելու են շատ արագ, շատ հաջորդական, տրամաբանական և շաղկապված։ Այս ուղղությամբ հանրապետությունից արտահանվել է ուրեմն 70,200 տոննա պտուղ բանջարեղեն։ Հայկական գյուղմթերքը Ծիրանից Կեռաս, Խաղող, Խնձոր, Լոլիկ, Գող, Կաղամբու, Կանաչին նախորդ տարվանից անհամեմատ մեծ ծավալներով նախ եւ առաջ ռուսական շուկա է առաքվել։ Հարևան Վրաստանից, Արաբական Էմիրություններից, Քուվեյթից բացի ԵԱՏՄ-ի շնորհիվ սկսվել է պտուղ բանջարեղենի նաև Ղազախստան արտահանումը։ Ջերմոցային սեզոնի հետ երկրից դուրս վաճառքի տարվող ապրանքն էլ ավելի կավելանա վստահ են գյուղնախարությունում։ Սպասված նորություն առայժմ չունեն տարվաբերքը վերամշակող ձեռնարկություններին մթերած այգետերերի համար։ Եթե բանջարաբույսների գումարների վճարումը մոտ է եզրագծին, խաղողագործների փողերը տալ վերջացնելուց դեռ շատ կա։ Լավ լուրը սպառողների համար է։ Առաջին ձեռքից վերավաճառողներին շրջանցելով մարդկանց ամանորին ընդառաջ մեղրից պանիր առաջարկելու նպատակով Երևանի գյուղ տոնավաճառներն ամենօր բաց կլինեն դեկտեմբերի 19-ից։ Պարպասի որը ծապնակ բանավրտվել է, լավ է ներեխրքա։ Այժմ, երբ զույգ կովերը բակում են, երեխաները միշտ կարող են կշտանալ կաթ, մածուն, պանիրով։ Առաջնահերթ օրվա սննդի հարցը լուծելով Տավուշցի Ռազմիկն ու Սուսաննան գիշերօթիկից հետ տուն են վերադարձրել աղջկան ու տղային։ Զինան, Վրեժը հարազատ օջախում ծնողական ջերմությունից բացի նաև նոր սեղան, աթոռ, մահճակալ, լվացքի մեքենա են գտել։ Տանիքն արդեն չի կաթում, կացարանի ոչ միայն թիթեղը, այլև տանդուր լուսամուտներն են փոխվել։ Հին դուռը նոր գոմի վրա է։ Գույքն ու անասուններն ամբողջը Orange հիմնադրամի ու World Vision-ի, պահենք երեխաներին ընտանիքում ծրագրի արդյունքն է։ Այժմ, երբ ծնողներն անտառ, ընկույզի կամ սունկի են գնում, դասերն ավարտում քրոջետ ֆուտբոլ խաղալուց հոգնելով, Խանում, Կովին, Խոտ երբեմն էլ նրա սիրած խնձորով է կերակրում, իր բաժին երջանկության մասին պատմում է Վրեժը։ Օրանժի բարեգործական աճուրդի ու 1234 և 567 կարճ հեռախոսահամարներին բաժանորդների SMS նվիրատվության շնորհիվ արդեն 80 երեխա է վերադարձել հայրիկ-մայրիկի մոտ։ Շնորհակալություն ենք հայտնում նրանց, ովքեր իրենց 200 կամ 500 դրամներով հնարավորություն տվեցին ուտակել որոշակի գումար, որը կրկնապատկելով Օրանժի հիմնադրամի կողմից հնարավորություն տվեց, որպեսզի երեխաները մեծանան իրենց ծնողների հետ միասին։ Նոյեմբերի 25-ին Nasdaq OMX Armenia-ի հարթակում դարձյալ արտարժութային գործարք չի կնքվել։ Նոյեմբերի 26-ի համար տարադրամային շուկայում կենտրոնական բանկի հայտարարած միջին փոխարժեքները հետևյալն են։ Թանկարժեք մետաղների համար էլ Արջին բանկն առաջարկում է հիշյալ գնանշումները։